Որ մեքենան կթռնի ավելի հեռու, փորձում ենք մեքենաներ ըստ բաժանորդների ցանկության։ Առաջինը կլինի Hyundai Sonata-ն։ Երեք 300 մետր, երկրորդը կլինի Chevrolet Volt-ը։ Երկու 280 մետր և երորդը կփորձենք Mercedes Maybach Limousine-ը, գնացինք։ Երկու 290 մետր և այսօրվա հաղթող է ճանաչվում Hyundai Sonata-ն, բաժանորդագրվեք ալիքին, հավանեք վիդյոն և գրեք կոմենտներում, թե որ մեքենան կուզեք հաջորդը փորձենք։